որ փառավորվի ամենասուրբ երերցությունը հայրավorthին եւ սուրբ ոփքին ամեն։ Սուրբ գրքից այսօր պետք է կարդանք Հովանեսի ավետարանը առաջի գլխից Հովանեսի ավետարանի առաջի գլխից Իննից 10:14 Հովանեսի ավետարան առաջի գլուխ 9:14 Աйнаջե շまりթ լույսը, որ լուսավորում է ամեն մարդու, որ աշխար է գալիս։ Նա աշխարի մեջ էր, եւ աշխարը նրանով եղավ, եւ աշխարը նրան չճանաչեց։ Յուرائیներին եկավ, եւ յուرائیները նրան չընդունեցին, բայց ովքեր որ ընդունեցին իրեն, նրանց նա հաստատ ողորթիներ դառնալու ժොරություն տվեց նրանց, որ կհավատան իր անվանը, որոնք ոչ արյունիչ, ոչ մարմնի կամքից ոչել մարծու կամքից ծնվեցին այլ հաստատուց եւ բանը մարմին Yerevan եւ մեր մեջ մնակվեց եւ մենք նրա парքը տեսանք որպես Հորմիաձնի parkը շնորով եւ ճշմարտությունով լեցուն ասում է Հովանես Ավետարանի մեջ նա յուրայններին եկավ եւ յուրայնները նրան չընդունեցին Ուզում եմ ձեզ հիշենք մի ասին Քրիստոսի դատաստանը Պիղատոսի մոտ Եթե Պիղատոս ուզմեր բաց թողնել յուրայնները, այսինքան հրեա ժողովուրդը աղաղակում էր՝ ոչ, ոչ Բանը, Բարաբային ազատի, Բարաբան մի հատ ազազակ է, հանցագործ մեկն է։ Մենք, ասում են, ձեր թակավորին ի՞նչ անեմ։ Մեղք չունի, ազատ եմ, գողոմեին ոչ, ոչ, ոչ մի ազատի։ Նրան խաչը անի, իսկ Բարաբային ազատի։ Ահա, յուրայինների մոտ եկավ եւ յուրայինները նրան չընդունեցին։ Այդ յուրայինները, որոնք Աստծո ժողովուրդ էին, ազազակին նախընտրեցին կարծե իրանց դերև քրչին այսօրվա խարոզը անվանել ենք 7 հավազակ կամ 7 հանցագործ որոնք շրջապատում էին Հիսուսին եւ առաջի հավազակը գողը հանցագործը որի մասին ուզում եմ խոսել սա սատանանը առաջի հավազակը Առաջի հанցագործը Սատանաննա, որը փորձեց խլել Աստծո փարքը։ Որը ուզեց իր ինքը Աստծո տեղ, ուրեմն լինել Աստծո ցահին նստել։ Իսկ իևը տարված Աստծո ներկայությունից։ Այս Սատանան նույն բանը արեց մեր նախայր Ադամի հետ։ Նա համոզեց գողանալ Իրան չpatկանող մի բան, աստծուն պատկանող այդ պատուղը, որ աստվածություն չեր տվեր ադամին, որը մը քաղելու, ուտելու սատանան համոզեց գողցան։ Եվ տեսնում ենք, որ ադամը նույնպես դարձավ, ուրեմն սատանայի ծառա, եւ ադամի سرունդը դրանից հետո։ Մենք տեսնում ենք նույն սատանան, որ Անընդհատ փորձում է Հիսուսին, բայց ամենամեծ փորձությունները տեսնում ենք այդ անապատի փորձությունները, որոնց մասին մանրամասն գրված է ավետարաններում, ինչպես Սատանան մտեցավ երեք մեծագույն փորձություններով, որ Հիսուսին փորձեց եւ Հիսուսը հաղթարեց այդ բոլոր փորձությունները, եւ Սատանան այս առիթի ավազակը բարտվեց եւ ժամանակավորապես հerrացավ Հիսուսից այդ ամբողջը որ հավաքված գոռում էր Խաչանիր, Խաչանիր ովքեր էին դրանց մեջ։ Դրանց մեջ կային որոմը հրեական կրոնական առաջնորդներ, ազգային առաջնորդներ, սովորական ժողովուրդ, փարիսեցիներ եւ այլն։ Եվ տեսնում ենք, որ բոլորը այդ յուդայիները, բոլորը որոմը Հիսուսին դուսեական որովհետև նրանք ինչպես Հովանես Մկրտիչը ասում է իրենց, իրենք այդ սատանայի զավակներն են, ասում է իշերի ծնունդներ, այդ ավազակի հետնորդներն են, ավազակի հոգիներ իր anthrac մեջ գործում։ Հովանես Մկրտիչը ասում է իշերի ծնունդներ, եւ Հովանես Ավետարանիչը հայտնության գրքում ասում է Հիսուս, այսինքն Հիսուսը ասում է ինքը գրում է այդ բանը, որ ասում են նրանք ասում են թե հրյայ են բաժարիած չեն հապա 사տանայի ժողովուրդ։ Ուրեմն տեսնում ենք, որ այս մարդիկ, որոնք յուրային էին Հիսուսին, բայց փաստորեն 사տանայի ժողովուրդ էին դարձել, բանչարեցին, մերժեցին Հիսուսին։ Ինչու մերժեցին։ Ոչ մեկ Հիսուս հետ ոչ մի բան չի կարող գտնել։ Հռոմի իշխանությունը չի կարող Հիսուսին օգտագործել հрьяաների դեմ, չի համագործակցում Հիսուսի իշխանությունների հետ։ Փարիսեցիները Խնդիրներ ունեին Սադուկեացիները, Սադուկեացիները, զիլոտները, հերզիլոտները հրոմի հետ։ Բոլորը իրար հետ խնդիրներ ունեին, եւ բոլորը, որ մտենում էին են Հիսուսին, ուզում էին Հիսուսի հետ համագործակցեն, մեկը մյուսի դեմ։ Փարիսեցիները ուզում էին համագործակցել Սադուկեացիների դեմ, բայց Հիսուսը չէր համագործակցում Փարիսեցիների հետ, Սադուկեացիների դեմ։ Սադուկեացիները եւ հակառակը, այսինքն Սադուկեացիները ուզում էին համագործակցան Հիսուսի հետ, Փարիսեցիների դեմ։ Չէր համագործակցում Հիսուսը։ Արթարները փորձում էին համագործակցել Հիսուսի հետ մեղավորների դեմ, բայց Հիսուսը չէր համագործակցում։ Մեղավորները փորձում էին Հիսուսի միջոցով արթարությունից հրաժարվել, Հիսուսը չէր համագործակցում մեղավորների հետ։ Հիսուսը մենակ էր։ Մեն մենակ, ինքը վերելեր աստծո ཐակավորությունը։ Իսկ այստեղ է բոլոր կրիվները, բաժանումները, բոլոր ըստ էս ցանկությունները այս երկրի հետ կապված ինչ որ փոքր փոքր նեղ բաներ էր որ Հիսուսը աստծո թակավորություններ բերե եւ այս աշխարի թակավորությունները չեն կարա համագործակցեին աստծո թակավորության հետ դրա համար երբ որ պահը եկավ այս բոլոր ճշնամիները ընկերացան իրար հետ Հիսուսի դեմ ասմա պիգատոսը հերոդեսի հետ կռված էր Հիսուսի ժամանակ Հիսուսին դատելուց ընկերացան Փարիսեցիները սադուկեեցիների հետ կռված էին Հիսուսին խաչելու ժամանակ ընկերացան եւ այլն։ Արդեն մնացածը ի՞նչ եմ ասում դուք գիտեք։ Հիսուսը մեն մենակ էր, բոլորը նրա դեմ էին։ Եկավ յուրայդների մոտ, բայց յուրայդները նրան չընդունեցին, որովհետեւ այս, այս սատանան ազդում էր մարդկանց վրա եւ մարդիկ ընդունում էին այդ բանը։ Ինչպես նա, նա նախանձից դրթված Ինչպես ասում է մեր հավատ մեր եկեղեցու հայրերից մեկը Սուրբ Գրիգոր Լուսավորիչը Մեզ ամենամոտիկ հայրը, ասում են, 사տանան նախանձից դրթված Ադամինបាន արեց, որտեղ Ադամը Աստծո այն փառքուն երևաւրա, իսկ 사տանան զրկվել էր դրանից։ Այնպես էլ head of this բանը, Պիգատոսը երբ որ դատում էր Հիսուսին, ասում ա ինքը գիտեր, որ նախանձից դրթված են բանարել Հիսուսին մատնել։ Ուրեմն մա առաջի այս 7 ավազակից, որոնք շրջ잡ատում էին Հիսուսին, առաջինը խոսեցինք 사տանայի մասին։ Երկրորդ ավազակը, որ Հիսուսին շրջապատում էր, սա այդ ժամանակվա հրեական, կրոնական եւ ազգային առաջնորդներն էին։ Կրոնական եւ ազգային առաջնորդները դեմ էին Հիսուսին։ Նրանք դեմ էին այն ժողովրդականությանը, ժողորդակ, այն ցինուն որ ժողովրդը տածում էր այս անձի հանդեպ, ա, այն հրաշալի խարոշչի հանդեպ, հրաշագործի հանդեպ եւ այլն դեմ էին նախանձում էին, որովհետեւ տեսնում էին, որ նա ճշմարտությունն է խոսում եւ մարդիկ հետեւում են նրան։ Եվ մարդիկ ասում են, «Այս կան ժամանակ, սենց բան չենք տեսը, այս կան ժամանակ սենց խարոշ չենք լսը, այս կան ժամանակ այսպիսի զորավոր գործեր չենք տեսել»։ Եվ սրա համար կրոնական եւ ազգային առաջնորդները նախանձում էին, նախանձում էին եւ ուզում էին ոչնչացնել, ուզում էին սպանեն, որբիսի իրանց այդ սարկաց փոքրիկ արխայությունը կրոնակ հաղաղական արխայությունը հрьяական պահեին, պահեին եւ այդ իրանց այդ սարկաց ու իրանք թակավորներ էին, իշխաններ էին, լավ էին ուզում իրանց։ Այո։ Եվ Նրանք դեմ դուրս եկան Քրիստոսի ཐակավորության տարածվելուն։ Իրանք նախընտրեցին այնց ազգային ཐակավորությունը, նախընտրեցին իրենց կրոնական ཐակավորությունը եւ ամենից նախընտրեցին բացի ճշմարտությունից եւ ճշմարտությունը խաչեցին։ Սկզբում իրանք մեջ սփանեցին ճշմարտությունը, հետո Հիսուսը, որ ասում էր, ես եմ ճշմարտությունը, իրանել խաչեցին։ Դուրս եկան եւ ահա ցանկացած Իրոնական araştնորդ ցանկացած ես չեմ խոսում անհավատների, բանը ուրիշ կրոնների հետանոցների բանի մասին, ես դրանց մասին չեմ խոսում, որովհետև Հիսուսը եկել էր յուրայնների մոտ, իր ժողովրդի մոտ։ Աստծո ժողովրդի մոտ, որ այն ժամանակ հին ուխտի եկեղեցին հ реаլ ժողովուրդներ։ Հիմա նոր ուխտի եկեղեցու մասին եմ խոսում ես։ Քրիստոնյաների մասին եմ խոսում։ Ցանկացած քրիստոնյա հոգևոր araştնորդ Իրան հոգևոր կարծող մարդ, ցանկացած քրիստոնյա ժողովրդի քրիստոնյա երկրի քաղաքական առաջնորդ, դուսակցության ղեկավար, ինչ գիտեք ասեք, որ մի խոսքով առաջնորդ, որոնք դուրս են դեմ են դուս գալիս Քրիստոսին, դեմ են դուս գալիս Քրիստոսի փարքին, ինչ-ինչ բաներից ելնելով, սրանք փարիսեցիների, սադուկեեցիների, հեղափոխականների, զիլոտների, այսինքն բաների հոգևոր ղեկավարներն են։ Նու փակագծերում քույրերը Ես ճղբայր կասեմ, քո իրերը թող իրանքել իրancs այդ բանի մեջ դասեն։ Ուրեմն նորից եմ կրկնում, ցանկացած կրոնական ազգային առաջնորդ, որոնք դեմ են դուս գալի Հիսուսի парքին, դեմ են դուս գալի նրա թակավորության տարածվելուն, որտեղ նա խանգարում է ինչ-ինչ բաներով իրancs այդ կրոնական միջավայրի։ Բաներ են խոսում, քարոզներ են խոսում ամպիոններից, ճառեր են ասում ամպիոններից, որը իսկ եւ կամենում են Հիսուսինal քրիստոնեությունը լօկտագործել իրենց այս նեղ ազգային կամ կրոնական եսիմիջ բաների համար, բայց Հիսուսը hiçեք չի համագործակցում ոչ մեկի հետ։ Նա իր հօր թակավությունն է տարածում այս երկիրը։ Այս բոլորը դառնում են փարիսեցիների, սադուկեեցիների, այդ ժամանակվա հերովձականների, բաների հոգևոր յեղբայրները։ Եվ սրանք սպանում են Հիսուսին։ Ասումա Հիշեք, ասումա այգի այգուտերնա, բերեք ժառանգնա։ Եկեք սրան սپانենք, որ մեզ մնա այգին։ Այս այգի. բանը միշտ կրկնվում է։ Մարդիկ ուզում են Հիսուսին սپانեն, որปիսի այգին իրացնմလာ։ Այո։ Ուրեմն սա երկրորդ տեսակի ավազակներն են, երկրորդ տեսակի հանցագործներն են, կրոնական եւ ազգային առաջնորդները։ Երրորդ տեսակի հանցագործը, երրորդ տեսակի ավազակը, որ ես ուզում եմ խոսեմ, սա Պիգատոսն է։ Ինչ էր Պիգատոսը։ Կարո՞ղ է ճիշտ ով է, ով է Պիգատոսը։ Սա աշխարհիկ, պետական, դատական իշխանություններ։ Այդ ժամանակվա իշխանություններ Հռեաստանում, Հռոմներ։ Աշխարհի իշխանություններ։ Ցանկացած աշխարհ և ինքն էլ ասում, ասում է՝ ես կարող եմ քեզ ազատել։ Իշխանություն ուներ, այսինքն։ Կարող եմ սպանել այդ իշխանություն ուներ այս աշխարհը, նա նա դատական դատական համակարգներ են ներկայացնում ինք դատեց, չէ՞։ Պետություններ ներկայացնում։ Այսինքն աշխարհի այս պետությունները որ կան եւ ցանկացած աշխարհիկ կառույց որ կա, պետական համակարգ, դատական համակարգ, չգիտեմ, էլ ինչ, էլ ինչ, ինչ համակարգ կասես, բոլոր իշխանությունները ներկայանում է Պիգատոսը տվյալ դեպքում եւ տեսնում ենք, որ մի հետաքրքիր բան արած Պիգատոսը։ Եվ ֆորդերիաները ասացին, եթե սրան ազատ արձակես կեսարի բարեկամը չես, վախենալով, որ կարող է կորցնի իր պաշտոնը, կորցնի իր կարիերան, ապա գա կորցնի իր այդ լավ պապ, փափուկ պապ, միջավայրը եւ այլն, փողերը, որ ինքը ստանում է եւ բաներանում թալանում է։ Էս ամեն ինչից ելնելով տեսնում ենք, որ շեղեց ծռեց արդարադատությունը։ Սխալ որոշում կայացրեց Ինքը իր անով ասաց ոչ մի մեխ չի գործե այս մարդը, բայց ուղարկեց որպեսի սپانեն։ Տեսնում ենք, որ վախեցավ, վախեցավ իր դիրքից, վախեցավ իր անունից, իր աշտոնից, իր կոչումից եւ այլն։ Եվ այդ կոմֆորտը նախընտրեց։ Որ մայն պետական աշտոնյաները որոնք ինչ ինչի ձելներով, կաշարքից, վախից, չգիտեմ, իրանց ձիրքից, իրանց դեմքը փրկելու պատառով, չգիտեմ, ինչի պատառով։ Ծռում են արդարադատությունը, խախտում են օրենքները, դառնում են պիգատոսի հոգևոր եղբայրը։ Դառնում են ավազակ եւ ուրանում են Հիսուսին, քաչում են Հիսուսին։ Հա, ուրեմն երրորդ տեսակի ավազակներ, որ շրջապատում էին Հիսուս Քրիստոսին, մեր Տիրոջը։ Ոորան գտնում էին նրա կողքերը, երբ որ ինքը աշերկրի վրա էր։ Չորրդ ավազակը, որի մասին ուզում ենք խոսել, սահուդաներ։ Որը լինելով առաքյալ, լինելով աշակերտ, դավաճանեց Քրիստոսին, ուրացավ Քրիստոսին։ Փողի պատճառով, արծաթասիրության պատճառով ծախեց Հիսուսին, մատնեց Հիսուսին։ Ուրեմն ցանկացած Քրիստոսի աշակերտ ցանկացած քրիստոնյա ցանկացած Քրիստոսի հետևորդ, որը փողի պատճառով Իգիտամինջ բաների պատճառով հիմնականում փողն է աշխատում այստեղ։ Որտեւ Հիսուսը ինքն է լասս, չեք կարող ծառայել Աստծուն եւ մամոնային։ Ուրեմն դե մամոնայի պատճառով կամ ուրիշ բաների պատճառով ուրանում է իր ጢրոճը, ուրանում է մեր ጢրոճը Հիսուս Քրիստոսին, մատնում է Հիսուս Քրիստոսին, դառնում է Հուդայի հոգևոր իղպայրը։ Եվ այդ պիտի մարտիկ սկսում են բաներ քննել, փորձում են Արթարացումներ քնննել Հուդայի համար։ Սկսում են Հուդային արթարացնել։ Ես մի քանի օկու անձամբ եմ ճանաչում, որ փողի պատճառով տարբեր եկեղեցիներից փողեր են առաջարկել, որ գնա իրանց խարոզիչը դառնա իրանց։ Այս մարտիկ սկսում են Հուդային արթարացնել, որովհետև դավաճան են, չէ՞, իրանց ծնած հոգեոր կառույցին։ Սկսում են արթարացնել Հուդան, sense-ը մտածում, sense-ը մտածում է, կարող է մտածում է, բայց Հիսուսը ասեց ավել նաված ծնված չներ։ Ավելի խելացենք, քան թե մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Քասրանք դառնում են հուդաներ, սրանք դառնում են ուրեմն Քրիստոսի մատնիշներ, Քրիստոսի ուրացողներ, եւ սրանք աշակերտներն են անմիջական մտերիմները Քրիստոսի յուրայնները, որոնք հրաժարվում են ուրեմն Քրիստոսից ինչ-ինչ բաների -ինչ ձեռնելով։ Հիմնականում ուրեմն հիմնականում փողի փողից ձեռնելով ուրիշ բաներ էլ կա։ Տեսնում ենք երեք հետա քրկիր որոնա մեղքեր որոնք այս մարդկանց Քրիստոսի յուրայններին սարկեցին ազազակներ գողեր հանցագործներ սա փառասիրությունն էր որ կրոնական եւ ազգային առաջնորդի առաջնորդներին այսպես ամենամեծ մեղքներ հեշտասիրությունը որ պիգատոսի ամենամեծ մեղքներ է կոմֆորտը բանը եւ այս արծացծիրությունը որ հուդայի ամենամեծ մեղքներ կամ աշակերտների Քրիստոսի աշակերտների ուրեմն ամենամեծ մեղքն է եւ այսօր ցավոք սրտի Եկեղեցիները հուտաներով են լցված որպես Քրիստոսի աշակերտներ։ Ցավոք սրտի եմ ասում էսի, բայց մենք ամեն մեկից չեմ ուզում որ ինչ որ մեկին հիշենք դատենք, բան, ամեն մեկս մեզնայինք։ Արդյոք մենք չենք ուրանում մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին։ Արդյոք մենք չենք դավաճանում Քրիստոսին։ Եթե ուրանում ենք, դավաճանում ենք, դառնում ենք հուդայի հոգևոր իղպայնները, փագագծերում քույրերը։ Սա 4-րդ տեսակի ավազակներ։ Հինգերորդ ավազակը, որի մասին ուզում եմ խոսեմ, սա բարաբանն է։ Բարաբայի պատմությունը հետաքրքիր էր։ Հանցագործ էր, մարտահասpan էր, ավազակ էր եւ այլն։ Իրան պետքա դատեր արդարադատությունը։ Բայց դեմոկրատական ընտրություններ կազմակերպեց դատաորը, Պիգատոսը, երկու հոգու դրեց՝ ու դայ բանին, Հիսուսին եւ Բարաբային եւ ասած եկեք դեմոկրատական ընտրություններ անցկացնենք ու ո՞մեք դուք ուզում որ ես ազատ արձակեմ։ Այս սաղ հավազակեին հավակված, իրանք ցօկեվոր եղբոր հավազակին ուզեցին որ ազատ արձակի։ Բնական բնական բան էր, նորմալ էր։ Յուրայինները, որոնք ասդ, աստվածային մարտիկ պետքա լինեին, հավազակեին դառել եւ իրանք իրանք ցօկեվոր եղբոր հավազակին ուզեցին, բարաբային ուզեցին ազատագրել։ Ոչ թե Քրիստոսին իրանք ստիրոճը

ավազակին եւ մերժում են ճշմարտությունը, ընտրում են սուտը եւ այ այն նույն մարտիկ, որոնք մեղավոր են, բայց և, ո, ուրիշին մեղադրելով, ուրիշի վրա մեղքը գցելով ուզում ենք ազատագրվի եւ ազատագրվում։ Այսպեսի մարտիկ դառնում են այս բարաբայի հոգեվոր, ուրեմն եղբայրները։ Հարվածի տակ են դնում անmegen-ին։ Այո։ Իմայն ի՞նչ է մտածում ամբոխը որ գողում էր ազատ արձակեք բարաբային Դդ դժվանա ասել ինչ էր մտածում բայց մի բան չէր մտածում տարբեր բաներ էին մտածում նրանց մեջ կային մարդիկ որոնք երեւի մտածում էին ես էլ գողամ թող բանա էս փարիսեացիները բան որին ճանաչում են հանկարծ ինձի դարսաճկով չնայեն հետագայում մեկը կա կարող է Հիսուսը ազատվի դրան հրաշքները արել էլի կարող է ազատվի միգուցե ոմանք այդպես էին մտածում ոմանք միգուցե նեղացած էին ատում էին Հիսուսին դրամաներն գորում ոմանք նախանձից ելնելով ոմանք բանը ընդհանուր տենում էին բանը մեծամասնություն լինելու համար մի խոսքով էլի հիմա բոլոր տարբերակները էստեղ չեմ ուզում կննեմ չեմ էլ կարա կննեմ բայց հաստատ այդ ամբողջի մեջ լիքը տարբերակներ կա բայց հարցը այն է որ բոլորը ինչ որ տարբերակներ մտածելով դուրս եկան ճշմարտության դեպ ցանկացած բան եթե մենք հաշվի առնում ենք եւ հաշվի ենք առնում ճշմարտությունը մենք դառնում ենք այս ամբողջ կամես բարբայի բանը հոգևոր եղբայրները եւ քույրերը։ Սա ուրեմն 5-րդ տեսակի ավազակներ։ 6-րդ եւ 7-րդ ավազակները Հիսուս Քրիստոսի ուրեմն երկու կողքը խաչված ավազակներն էին։ Ես խոսեմ Զախակոոմյան եւ Աչակոոմյան ավազակների մասին, ուրեմն առանձին-առանձին։ Ուրեմն 6-րդ ավազակը Ծախակոգմյան ավազ, ավազակնա։ Ծախակոգնեն ավազակը, ավազակը հանցագործներ գրում էր արթարացի պատիժ։ Սակայն տեսնում ենք, որ այս արթարացի պատիժը կրելով մեղադրում էր Քրիստոսին։ Նորանդալա պսկապչուներ իր արածների հետ։ Ուրեմն այնտիսի մարդիկ, որոնք պատիժ են կրում կամ ինչ-որ նեղություններ են կրում եւ արժանին նեղություններ են կրում, արժանին պատիժներ են գրում, այսպես դժարությունների մեջով են անցնում եւ մեղադրում են աստծուն։ Սրանք դառնում են այս ցախակողմյան ավազակի հոգեվոր եղբայրները։ Սրանք փոխանակ մեղա غان, փոխանակ դարձի غان, մեղադրում են աստծուն եւ մնում են այս ավազակի, ուրեմն, բանը, դի귿ում Աչակոլոմյան ավազակը, որը նույն հանցագործության համար էր բռնված, սրանքեր նույն ավազակներ Չի՞ metaTagdrum Աստծոցուն։ Ոչ միան չի մեղադրում, հանդիմանումա իր անկերոջը։ Խոստովանումա որ իրանք արժանի պատիժ են կրում։ եւ ողորմությունա խնդրում Աստծոց։ Ոսմա Տեր, հիշիր երբոր Գասկո թակով, ողորմությունա խնդրում։ Խոստովանումա իրա մեղքերը եւ անօրենությունները։ Ահա այս ավազակը մտնումա դրախտ Քրիստոսի հետ։ եւ ձեզ ասեմ ավելին, այս ավազակը առաջի մարդն է որ մտավ դրախտ։ Եթե նոր Քրիստոսովիչը վտժող դժողքը ավելեց մնացած արթաններին հանեց եւ տարավ դրախտ։ Որը՞մա։ Ես չգիտեմ։ Սիրելի եղբայր, սիրելի քույր, դու ո՞ր ավազակի խմբի մեջ ես մտնում։ Ինքդ գիտես։ Բայց տեսնում ենք, որ այս աչակողմյան ավազակի դիրքի վրա գալով, ապաշխարելով, կոստովանելով մեր մեղքերը անօրենությունները, մենք եւ ողորմություն հայցելով Տիրոջից, ոնց որ է Սաչակողոմյան ավազակը, 7-րդ ավազակը հայցեց, ողորմություն կգտնենք։ Աստված ծերա։ Աստված սпасում է մեր մեղականն, որpիսի մեզ ների։ Աստված չի ուզում, որ մենք իր յուրայինները ավազակներ դառնանք։ Աստված չի ուզում, որ իր ժողովուրդը սատանայի ժողովուրդ դառնա։ Աստված ուզում է, որ մենք ապաշխարենք։ Աստված ուզում է, որ մենք մեղագանք, որ մենք ողորմություն մե� աիցենք։ Աստծոց, այս ժամանակինքը պատրաստ է մեզ ներելու պատրաստა մեր անօրենությունները ջնջելու մեր բոլոր մեղքերի համար ինքը հատուցեց իր արյունը ཐապեց խաչի վրա ահա այսպեսի աստված մենք ունենք հիմա սիրելի քույրեր եւ եղբայրներ տեսնենք այս 7 տեսակի ավազակներից ովքեր ապաշխարեցին ովքեր դարձի եկան մենք տեսնում ենք որ ժողովրդից ահագին մի մաս որոնք գոռում էին խաչել Հիսուսին ահագին մաս դարձի եկավ Մենք կարդում ենք Գործք առաքելոցուն, որ Պետրոս առաքյալը ուղիղ տեքստով Պենտեկոստի օրը մեղադրում աս, մա խաչեցիկ արդարին։ Խաչեցիկ, սպանեցիկ։ Այս մարդիկ մեղա են, ասում են ի՞նչ անենք, ասում եմ ապաշխարեցեք եւ մկրտվեցեք Հիսուս Քրիստոսի անունով։ Խոստումը ձերն է եւ ձեր որդիներինը։ 3000 հոգի դարձել կան։ Այդ ամբողջից որ գොරում էին խաչի Հիսուսին եւ դարձան աշակերտներ, դարձան յուհաններ այդ ավազակությունից փոխվեցին դեպի քրիստոնեություն, դեպի ճշմարիտ աշակերտություն։ Մենք տեսնում ենք նաև ուրիշ այդպիսի հատվածներ, որ ժողովուրդը դարձել եր գալ։ Երեք քարտում ենք Գորսկարակերոցի այն են հատվածը, որ Պետրոսն ու Հովանեսը բանը, իծնե կաղին բուժում են եւ Լիքը Մարթալի հավակվում են, լսում են, ապաշխարում են։ Սրանց էլ է մեղադրում Պետրոսը, ասում է սպանեցի քարթային, կյանքի առաջնորդին սպանեցի։ Այսինքն այդ մարդկանց թցային, որ դրանց մեջ չի կամ դրանց համախորեր էին կապչունի։ Եվ տեսնում ենք, որ մարդիկ ապաշխարում են։ Այսինքն ժողովրդի մեջից ահագին մարդ ապաշխարեց, հազարավոր մարդիկ ապաշխարեցին։ Մենք կարծում ենք նույն գործ քարակելոցում, երբ որ, բանը, արդեն այդ հավատացաների խումբը աճում էր Սուրբ Կյանք ապրելով, բան, ասում են շատ քահանաներից էլ դարձել կան, շատ փարիսեցիներ դարձել կան։ Ոմանց անունները տալիս ես, ոմանց անունները չի տալիս, ոմանց անունները մենք գիտենք, օրինակ Նիկոդեմոսը որ այդ առաջնորդներներ հрья բանի հովսեփարիամաթացին ամենահայտնի phariseցին փողոս առաքյալը ամենահայտնի phariseցինա չէ՞ ապաշխարած ամենամեծ առաքյալն է դարավ քրիստոսին։ Տեսնում ենք որ ապաշխարեցին, սրանցից էլ ապաշխարեցին։ Այս տեսակի ուրեմն բաներից։ Մենք տեսնում ենք որ պետական ծառայողներից էլ ապաշխարեցին։ Այդ հαυրապետը որ բանը խոցումակողը այն բանը ուրիշ հայորապետ որ պետրոսը գնում կարող եւ այսպես տեսնում ենք որ շատ պաշտոնյաներ գործ քարակելոցում բաներում տեսնում ենք որ շատ պաշտոնյաներ հրոմի պաշտոնյաներ որոնց դիմում են առաքալները իրանց նամակներում բաներում սրանք էլ շատերը դարձ են գալիս վերադառնում են դարձնում են աստուцо ժողովուրդը զիվորները եւ այլն եւ տեսնում ենք որ աշակերտներից էլ ապաշխարեցին Քրիստոսին թողած ուրացած, լքած աշակերտները բացի Հուդայից բոլորը ապաշխարեցին, դարձի եկան, վերադարձան իրਾਂց ուսուսջին։ Այսինքն ճանապարհը բաց է, այսինքն ընտրությունը մերն է։ Մենք պետք է ընտրենք, մենք էս ավազակների ժողովուրդն ենք դառնում, սատանայի ժողովուրդն ենք դառնում, թե բանը, վերադառնում ենք Քրիստոսից։ Որտե՞ս որ է սակյի ավազակն ես դու, կապչունի, կապունի, դարձի գալը, շղճալը անօրենությունները խոստովանելը, անկեղծ ծրտով խոստովանելը եւ անկեղծ ծրտով զղճալը։ Տեր Հիսուս Քրիստոսը պատրաստակես ընդունի եւ դարձի գալ։ Եվ հսա այսօրվա պատգամը այս 7 հավազակների 7 տեսակի հավազակների մասին որ խոսացինք եւ պատգամը նորից եմ ուզում կրկնել, որ տեսակից եմ ես եւ ի՞նչ պետք է անեմ։ Արդյոք ես հավազակների մեջ չեմ, թե ո՞չ։ Թող Սուրբ ոգին հայտնի մեզ։ Եթե ավազակների մեջ ենք հայտնվել, վերադառնանք, վերադառնանք Տերը սпасում է։ Այս ծախակոգմյան Աճակոգմյան ավա�... ավազակը շատ խելացի մի բան արեց եւ քրկվեց։ Մենք էլ կարող ենք իրանից օրինակ վերցնել։ Նորից կարթամ այս հատվածը եւ սրվա խարոզա ավարտենք։ Այն է ճշմարիտ լույսը, որ լուսավորում է ամեն մարդու, որ աշխար へ գալիս։ Նա աշխարի մեջ էր եւ աշխարը նրանով յեղավ։ Եվ աշխարը նրան չճանաչեց։ Յուրայիններին եկավ եւ յուրայինները նրան չընդունեցին։ Բայց ովքեր ընդունեցին, նրանց նա աստծո որթիներ դառնալու զորություն տվեց։ Նրանց, որ հավատում են Իրանվանը, որոնք ոչ Արյոնից, ոչ Մարմնի կամքից, կամ, ոչ էլ Մարտու կամքից ծնվել են աստծոց։ Եվ Բանը Մարմին եղավ եւ մեր մեջ բնակվեց, եւ մենք նրա Փառքը տեսանք, որպես հոր միածնի փառքը շնորով մուջը շմարտությունով լեցում՝ թող բարավորվի ամենասուրբ երորդությունը հայրավորտին եւ սուրբ ոգին։ Ամեն։